Այստեղ 5 տեսակի բնական չրեր են, համարյա ամբողջը մեր բակի մրգերն են։ Հիմա ավելացնում ենք մաքուր մեղր։ Հետո լցնում համեմունքներ, մի լավ շաղաղում ու ստանում չրահունց կոնֆետների միջուկը։ Սեփական այգու բերք ու բարիքից ստացած տեսակ-տեսակ չրերով առողջարարու էսթետ Անուշեղեն պատրաստելուն Սյուզաննան անցավ 1 տարի առաջ, երբ որոշեց վերջ տալ ամեն օր գյուղից քաղաք աշխատանքի գնալուն ու քաղցրաշենում տան դրանը սեփական արտադրություն հիմնել։ Մտածեցինք կարելի է մեր ձեռագիրը ունենանք եւ առանձնացանք արտաքին տեսքով, բաղադրությամբ, ամեն ինչ պետք էր լիներ բնական, առանց շաքարի։ Այսինքն փորձեցինք բավարարել մարդկանց քաղցրի պահանջը, բայց առողջ մեթոդով։ Իհարկե չրերի պատրաստման տարիների փորձառությունը շատ օգնեց բիզնեսն արագ գործի դնել։ Բացի այդ, տնամերձ այգում ջերմատուն հիմնեցին, մրգերը փոշուց քամուց պաշտպանված արևին տվեցին, որ տարին կլոր, թարմ, խնձորի, դեղձի, ծիրանի, սալորի թզի չրեր նաղան, մեղրով քիչ քաղցրություն տանու մրգային օգտակար կոնֆետներ ստանան։ 17-18 գրամ են լինում կոնֆետները առանց պատումների, պատումներով հասնում են մինչև 20 գրամի։ Հնդեղենային փշանքներով ու բանջարեղենային փոշով ծածկված մի մասն էլ շոկոլադապատ վրան վարդով ու ունկույզով մրգային գնդիկները շատ արագ դարձան առողջ ապրելակերպը նախընտրողների սիրելի։ Ես միշտ ասում եմ, մենք վաճառում ենք նաև էմոցիա։ Ոչ միայն համեղը, ոչ միայն օգտակարը, այլ նաև էմոցիա ենք վաճառում։ Դեռ միայն տեղական շուկայում է վաճառում, ունի Եվրասիական տնտեսական միության համապատասխանության հավաստագիր, շուտով դրսի շուկայում եւս կներկայացնի 4-ից 16 հատանոց փայտյա թափանցիկ ու պրեմիում տոփերով։ Այս պահին սրճարաններում ենք ներկայացված, հատով վաճառում են, օնլայնա վաճառքը լինում։ Մրգային կոնֆետներից բացի չրերը փաթեթներով ու տարաներով եւս շուկայ է հանում, բացի այդ հատապտղային քաղցր ու անուշ պաստեղներ է պատրաստում։ Չրերով փաթաթում շաքարը ռացիոնից բացառածներին այսպիսի անուշեղ են առաջարկում։ Այստեղ սև հաղարջի լավաշը, ներսում 5 տեսակի չրեր են. խնձորի, դեղցի, ծիրանի, սալորի եւ թուս։ Սյուզաննային այս գործում ի սկզբանե շատ է օգնել ընտանիքը, ասում է, մինչ օրս ոգևորում, քաջալերում են։ Իսկ հաջողության մասին խոսելիս նշում, ցանկացած կին ունի փայփայած երազանք, որն հնարավոր է իրագործել համառ աշխատանքի շնորհիվ։ Կարելի է ապրել գյուղում, դուրս գալ շուկա, լինել մրցունակ, պետք է ունենալ ուղղակի լավ միտք, հավատալ, փորձել, սխալներից չվախենալ։ Այսքանով սահմանափակվել չի պատրաստվում, բացի այն, որ չրային կոնֆետները կմատուցի նոր ու հետաքրքիր տարբերակներով, պատրաստվում են նաև մեծացնել արտադրությունը գյուղի կանանց աշխատանքով ապահովել։ Քանի որ գյուղում աշխատանք գտնելն այդքան էլ հեշտ չի, նպատակս այսպեսին է՝ ընդլայնվել եւ ապահովել գոնե մի փոքր զանգվածի աշխատանքով։ Իսկ հետո մայրաքաղաքում բացել հրուշակեղենի փոքրիկ խանութ սրահ։ Ծաղկանուշ Միրզոյանն է, Էդվարդ Մինասյան, Լուրեր։